Kostelis kız bilir. Burkanlı ve Bahman Kupas, Baş Bambas var o medyası. Հիմա կոնկրետ հարցեր ունեմ, որոնք հետևանք են իմաստացի, եթե համակարգը նորմալ գործի, տարբեր դեպքեր միշտ են լինում են, ամենազարգացած երկրներում են լինում, բայց ամենջապես լուծում են հետևանք։ Ուրեմն ես ուզում եմ սկսեմ վերջից, բանալին ձևը եղանակը հարցերը շտկելու հասարակության մեջ հարցերը լուծելու մեկն է։ Հասարակական, պետական և կոմերցիոն կառույցները պետք է իրար հետ աշխատեն ռեգուլյար ռեժիմով։ Այդ թվում հասարակական կառույցները ասելով նաև մամուլը։ Եթե ես բացում եմ թեթ, ում կարդում եմ, որ ստուգվել է այսքան տնտեսվարող սուբյեկտ, ենթադրենք սննդի ասպարեզում և այսքանը տուգանվել է, դա նորմալ չէ։ Ես պետք է լինեմ մասնակիցը այդ ստուգայցին։ Ու երբ որ ես ասում եմ, ես խնդրում եմ բոլորովին իմ անձի մասին չի խոսքը, Հայաստանում կա 9.5 սպառողների միություն և 4.5 հազար հատ տարբեր հասարակական կառույցներ, որոնց բոլորի առաքելությունը կարող ենք ընդհանրապես ասենք մարդու իրավունքների պաշտպանություն կամ էկոլոգիական խնդիրներ։ Այսինքն բոլորը պարտավոր են ի պաշտոնե իրենց ստեղծման հաստոք համասնակից լինել, իսկ պետական կողմը պետք է իրենց այդ հնարավորությունը ստեղծի։ Եթե մենք մասնակցենք որևէ ստուգայցի, խոսքը գնում է հիմա ավտոմեքենաները սանիտարական ստուգում անցկացնել։ Եթե մենք մասնակից լինենք այդ գործ, եթե դրա հեղինակը ես եմ այդ նախաձեռնության, բայց դա չի կարելի։ Եթե մենք մասնակից լինենք, օբյեկտիվությունը միայն կաճի և միայն դրական կազմի, հասարակը չի կարող։ Ինչ ձևով մասնակցություն եք։ Ձևերը տարբեր են։ Ասում եմ ձեզ, մեր բոլոր համարյա բոլոր կառույցներում պետական գոյությունը կից հասարակական խորհուրդ, կենտրոնական բանկում, սնունդի պետական ծառայությունում, պետական մրցակցության հանձնաժողովում տնտեսական և այլն։ Ես բոլորում խորհրդի անդամ եմ, արդեն ես ի պաշտոնե մասնակից եմ ու ինձ սննդի պետական տեսչության պետը ասում է նիստի ժամանակ, ինձ ասում է, դուք ձեր, ես հարցը բարձրացնում եմ, ինձ ասում է, գրեք, մենք կպատասխանենք, դա նորմալ չէ։ Հանձնաժողովը միանգամից մյուսին նամակ գրի, ո՞նց, ինքը դորից նամակ գրի, ու խոսքը վերաբերում է 40 երեխաների միաժամանակ մանկապարտեզից հիվանդանոցում հայտնվելու մասին, 40 մանուկի կյանքը մազի վրա է, ու անցում են տարիներ, ինձ ասում են նամակ գրեց, մենք պատասխանենք։ Արդեն այդ կառույցը չլինելու հավասար է։ Եվ եթե հիմա իրանք փորձում են ավտոների վրա սանիտարական ուսում բան կատարել, անձնագիր, լավ գործ է, բայց եթե իրանք այդ ձևով են աշխատում, ուրեմն այնտեղ 100 տեսակ վտանգներ կան, 100 տեսակ շրջանցելու ձևեր կան, որի մեր մասնակցությունը կօգնի, որ դրանք բացահայտվեն ու շտկվեն։ Իսկ այդ պարտիզանական ձևով որտեղ են աշխատում, դա պարտիզանական ձև է։ Ես իմանում եմ մամուլից, ես իմ կյանքի վերջի 25 տարին նվիրել եմ այս գործին, հատկապես սնունդի անվտանգությանը, և գալիս է մեկը, որը երեք է կեկել ընդամենը, դեռ տեղյակ չի եղել ասպարեզին, ու ինձ ասում է ինձ նամակ գրել։ Հետաքրքիր հարց է, գիտեք ինչ, ես արդեն ասեցի, բարի գործին, ասում են բարի գործ, ես ուրախ եմ, բայց լիարժեք վստահություն չի ներշնչում, եթե հասարակական կառույցները մասնակից չեն, այնտեղ վտանգները շատ են, քանիսը անցան սանիտարական ստուգում ավտոմեքենաներ, 30-ը, բայց մնացած 160-ը, այդ մի փոքր օրինակ եմ բերում, խնդիրը ընդհանուր է, չէ՞, իսկ հասարակական վերահսկողությունը որ չլինի, եթե մենք չհանձնենք, որ այս ձեռնարկությունը ավտոսանիտարական բերկուք չունենալով հաց կամ սնունդ է, եթե մենք ասելով հասարակական կառույցներ և մամուլը, մենք չհետևենք, չարձագանքենք, չտանանք ադեկվատ
պատասխան, այսինքն օպերատիվ ռեժիմում իրար հետ չաշխատենք, այդ գործը կվերածվի իրեն հակառակին։